հրավիրվել է արտահերթ նիստ, առանցքում հարկման համակարգն ու ընտրական օրենսդրությունը բարելավող, համայնքային ուղևորափոխադրումները կանոնակարգող և ազգային անվտանգության ծառայության մարմիններում ծառայությանը վերաբերող նախագծերն էին։ Հայաստանում ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգը փուլային տարբերակով կներդրվի 2023 թվականից։ Ովքեր են շահառուները, ինչ ընթացակարգով է իրականացվելու գործընթացը, հարցը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում։ Որոնք են կեղծ դեղերի շրջանառության կանխման մեխանիզմները, խնդիրները աշխատանքային ձևաչափով քննարկվել են առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովում։ Երևանում անցկացվել է երկօրյա համաժողով խորհրդարանի դերը կլիմայի փոփոխության դեմ պայքարում թեմայով։ Հայաստանի ազգային ժողովը երկրի բարձրագույն ներկայացուցչական ինստիտուտ լինելով առաջնահերթ կատալիզատոր է նաև բնապահպանական մարտահրավերները, որոնք հստակ կերպով ազդում են կլիմայի վրա, սահմաններ ու հակամարտության գծեր չեն ճանաչում, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը համաժողովի բացման ժամանակ։ Բարձրացնելով անվտանգ և մաքուր շրջակա միջավայրի, սննդի կամ առողջության իրավունքի հարցը կարծում են, որ կարևոր է գործել վերջին զարգացումներին համահունջ։ Քանզի զանազան ճգնաժամերն ազդում են բոլորիս, հատկապես ամենախոցելի խմբերի վրա և մեզ համար ստեղծում են դժվարություններ։ Մեր երկրում տարվում է քաղաքականություն, որի նպատակն էներգիայի ոլորտում վերականգնվող էներգիայի մասնաբաժինը մեծացնելն է։ Պահանջարկի դեպքում արևային էներգիայի արտադրության ընդլայնումը, տնտեսության բոլոր ոլորտներում էներգիախնայողության խթանումը, այդ թվում արդյունաբերության և շինարարության մեջ բարձր արդյունավետության սարքավորումների մատակարարման ավելացումը, ինչպես նաև էկոլոգիապես մաքուր մեքենաների տարածման խթանումը և տրանսպորտային ենթակառուցվածքների բարելավումը։ Ընդգծելով հատկապես ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի Նոր Հայաստան ժամանակակից խորհրդարան նախագծի հետ վստահելի ու երկարաժամկետ գործընկերությունը, Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել գործակցությունը Շվեդիայի խորհրդարանի հետ և Շվեդիայի կառավարության ներդրումը Հայաստանում խորհրդարանական մոդելի զարգացման գործում։ Համաժողովի անցկացման կարևորությանն ու նպատակայնությանը բացման խոսքում անդրադարձել են Հայաստանում Շվեդիայի թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնը և Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նացվիլիշվիլին։ Կլիմայի փոփոխությունը Հայաստանի համատեքստում Հայաստանի Հանրապետության կլիմայի փոփոխության օրակարգը և պարտավորությունները ներկայացրել է շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմինդյանը։ Շրջակա միջավայրի նախարարությունը իթիվս այլ հարցերի մշակում և իրականացնում է Հայաստանի Հանրապետության կլիմայի փոփոխության հիմնախնդիրների լուծման ուղղված քաղաքականություն։ Հայաստանի Հանրապետության կառավարության տնտեսական քաղաքականության անդունակարգը կանաչ և կլիմայապես դիմակայուն տնտեսական համակարգի ձևավորումն է, ինչը թույլ կտա անլայնել երկրի տնտեսության մրցակցության առավելությունները կլիմայի գլոբալ փոփոխությամբ առաջացած սոցիալական մարտահրավերներին զուգահեռ։ Խորհրդարանական վերահսկողությունը բնապահպանական գործողության և կլիմայի փոփոխությունների համատեքստում ելույթներ են ունեցել ազգային ժողովի պատգամավորները։ Ներկայումս կլիմայական անվտանգության հետ կապված քաղաքական պահանջարկը աշխարհում։ Սրա գերիշխող դրդապատճառը և պահանջարկը գալիս է երկրների ազգային անվտանգության և ռազմական ապարատներից, մասնավորապես զարգացող երկրների, բայց չափազանց կարևոր է դառնում նաև զարգացող երկրների համար։ Աշխարհակաղակական զարգացումները երբեմն բացի այն, որ ուղիղ վնաս են հասցնում շրջակա միջավայրին, նաև թելադրում են առաջնահերթությունների այլ տրամաբանություն։ Սակայն կլիմայի փոփոխության կարևորագույն խնդիրը մշտապես պետք է պահվի մեր ուշադրության կենտրոնում, այն պետք է դառնա ամեն մեկիս տնային աշխատանքը իր կենցաղում և աշխատանքային գործունեության մեջ։ Մենք բոլորս ենք այս խնդրի կրողն ու պատասխանատուն։ Շվեդիայի խորհրդարանի պատգամավոր շրջակա միջավայրի և գյուղատնտեսության հարցերով հանձնաժողովի անդամ Մարլեն Լունդ Կոպերկլինտը ներկայացրել է Շվեդիայի խորհրդարանի փորձը կլիմայի հետ կապված պարտավորությունների վերահսկողության ոլորտում։ Համաժողովը կազմակերպվել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Նոր Հայաստան ժամանակակից խորհրդարան, կլիմայի փոփոխության ծրագրի և Բանգկոկի տարածաշրջանային գրասենյակի, գենդերազգային և ռիսկերի հետ հիմնված կայուն զարգացման գլոբալ ծրագրի և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հետ սերտ համագործակցությամբ։ Ազգային ժողովի նախագահի որոշմամբ խորհրդարանը գումարեց արտահերթ նիստ, նախաձեռնությունը կառավարությանն էր, օրակարգում 5 հարցեր։ Նախագծերը քննարկվել են 24-ժամյա ռեժիմով, առաջինից երկրորդ ընթերցման ընթացակարգով։ Փոփոխություններ են առաջարկվում ազգային անվտանգության մարմիններում ծառայության և կառույցին վերաբերող օրենքներում։ Նախագծի հրատապությունը միտված է համակարգում պրոֆեսիոնալ կադրերի արտահոսքը կանխելուն և ծառայության որակը բարելավելուն։ Ազգային անվտանգության տնօրենի տեղակալը նշել է, որ կվերանայվի ազգային անվտանգության մարմիններում ծառայության տարիքային շեմը։ Ենթասպայական կազմի և սպայական մինչև փոխգնդապետ կոչում ունեցողների համար
50, իսկ գնդապետի համար 55 տարեկան է։ Սպայական կազմի սահմանային տարիքը նախատեսվում է ավելացնել 2 տարով։ Միաժամանակ հաշվի առնելով բժշկական բնույթի մասնագիտական պաշտոնների համալրման առանձնահատկությունները, առաջարկվում է նախատեսել նշված պաշտոնները զբաղեցնող ծառայողների ծառայության ժամկետը 5 տարվա փոխարեն 10 տարով երկարաձգելու հնարավորություն։ Նոր կարգավորումները նախատեսված նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենի համար։ Իրավունք է վերապահվում ծառայությունից արձակելու նաև դիտավորյալ հանցագործության հատկանիշներ պահպանող արարք կատարած այն ծառայողին, որի նկատմամբ քրեական հետապնդում չի իրականացվել կամ այն դադարեցվել է ոչ ռեաբիլիտացնող, ոչ արդարացնող հիմքերով։ Կառավարությունը խորհրդանի քննարկմանն է ներկայացրել նաև հարկային օրենսգրքի փոփոխությունները, կարգավորումները մանրամասնել է ֆինանսների փոխնախարարը։ Մինչ այդ, սակայն, Արման Պողոսյանը փաստել է, որ առաջարկվող փոփոխություններից կշահի և պետությունը, և տնտեսվարողը։ Ակցիզային դրոշմավորումից նախատեսվում է ազատել Հայաստան ներմուծվող ու վերաարտահանվող ապրանքները։ Եթե տվյալ ապրանքը չի սպառվելու մեր հանրապետությունում, ապա դրանք դրոշմավորելու կարիք չկա, նշել է Պողոսյանն ու հավելել. Ակցիզային հարկով հարկող ապրանքների ներմուծման փուլում վճարված ակցիզային հարկը դրանց հետագա վերարտահանման հիմքով վերադարձման ենթակա չէ։ Եթե այդ ապրանքները պետական եկամուտների կոմիտեի հսկողությամբ ներմուծվելու են և այնուհետ նույն այդ հսկողությամբ վերարտահանվելու են, այս պարագայում բնավ իմաստ չկա նախ տպագրել այդ դրոշման իշերը, այնուհետ տրամադրել տնտեսավոր սուբյեկտներին, հետո դրանք փակցված վիճակով արտահանել։ Կառավարության իրավասության տիրույթում է լինելու նաև ակցիզային հարկի գումարների վերադարձման սահմանաչափն ու դեպքերը։ Նախագիծն ուժի մեջ կմտնի 23 թվականի հունվարի 1-ից։ Իթիվս այլ հարցերի պատգամավորները քննարկել են նաև ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքում կառավարության առաջարկած փոփոխությունները։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարի խոսքով կարգավորումները թույլ կտան բարելավել հանրապետության համայնքային և ներհամայնքային կանոնավոր ուղևորափոխադրումների որակը։ Համայնքների խոշորացման պայմաններում գործող կարգավորումները խիստ սահմանափակ են ներհամայնքային ուղևորափոխադրումների գործընթացը կազմակերպելու համար։ Համայնքների կողմից կազմակերպվող մրցույթները շատ դեպքերում չեն կայանում հայտերի բացակայության պատճառով։ Արմեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ գործող ընթացակարգերին զուգահեռ ներհամայնքային երթուղիները սպասարկող ընկերությունները կընտրվեն ոչ միայն մրցույթով, այլև գնման ընթացակարգով։ Այս դեպքում գնման գործընթացի հաղթող կճանաչվի երթուղու, օրինակ 1 կիլոմետրի սպասարկման համար ամենացածր արժեք ներկայացրած կազմակերպությունը ի տարբերություն գործող կարգավորումներով սահմանված 1 ուղևորի տեղափոխման արժեքի։ Համայնքին կսպասարկեն պահանջված քանակի ավտոբուսներ, իսկ ուղևորների վճարած փոխադրավարձերն ամբողջությամբ կփոխանցվեն համայնքային բյուջե։ Ներհամայնքային կանոնավոր ուղևորափոխադրումները գնման գործընթացի միջոցով կազմակերպելու դեպքում համայնքը օպերատորի հետ կկնքի պայմանագիր 5-ից 10 տարի ժամկետով։ Հաշվի կառնվեն տրանսպորտային միջոցի արտադրման տարեթիվն ու այլ չափորոշիչները։ Մեքենաները պետք է լինեն մինչև 10 տարվա արտադրության։ Համայնքի ավականին էլ իրավունք կունենա ըստ սոցիալական խմբերի սահմանելու արտոնություններ որոշ ուղևորների համար։ Ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքում և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթում էլ փոփոխություններ են առաջարկել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ Արփինե Դավոյանն ու Ալխաս Ղազարյանը։ Կարգավորումների համար հիմք են հանդիսացել առաջիկայում նախատեսվող ընտրական օրենսդրության լայնածավալ բարեփոխումները։ 2023 թվականի հունվարի 1-ից հետո ևս ընթացիկ գործունեության ֆինանսավորման նկատմամբ վերահսկողությունը իրականացվի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, իսկ նախընտրական քարոշչության ֆինանսավորման նկատմամբ վերահսկողությունը վերահսկիչ, վերստուգիչ ծառայության կողմից, երկարացնելով գործող կարգավորումները մինչև 2024 թվականի հունվարի 1-ը։ Արտահերթ նիստում ներկայացված նախագծերը մինչ երկրորդ ընթերցում քննարկվել են գլխադասային հանձնաժողովների նիստերում։ Օրինագծերում էական փոփոխություններ չեն կատարվել, քվեարկություններով պատգամավորներն ընդունել են ներկայացված բոլոր նախագծերը։ Պատգամավոր Արամ Վարդևանյանը նոյեմբերի 25-ին հրաժարականի դիմում է ներկայացրել, որի վերաբերյալ հայտարարությամբ հանդես է եկել ազգային ժողովի նախագահը։ Հիշեցնենք, եթե հրաժարականի հրապարակումից հետո մեկ շաբաթվա ընթացքում պատգամավորը գրավոր դիմումով հետ է վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա ազգային ժողովի նախագահն այդ մասին հանդես է գալիս հայտարարությամբ։ Եթե հետ չի վերցնում, ապա նրա լիազորությունների դադարման մասին կազմվում է արձանագրություն։
Արցանց ձևաչափով տեղի է ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի քաղաքական հարցերի եւ միջազգային համագործակցության մշտական հանձնաժողովի արտահերթ նիստը։ Քննարկվել է անդամ երկրներում ընտրական գործընթացներին ինքնիշխանության պաշտպանությանը վերաբերող հանձնարարականների նախագիծը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանն առարկություններ է ներկայացրել կենսաբանական եւ տոքսինային զենքի մշակման անթույլատրելիության մասին հայտարարության նախագծի քննարկման ժամանակ։ Բարձրացված առարկություններն ու առաջարկները որոշվել է քննարկել մինչև վեհաժողովի խորհրդի նիստը։ Կառավարության 2021-2026 թվականների ծրագրից ելնելով նախատեսվում է Հայաստանում ներդնել ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգ։ Ինչ է դա իրենից ներկայացնում, նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր չափահաս քաղաքացի պետք է լրացնի եկամուտների հայտարարագիր, այսինքն բլանկ պայմանական ասած on-line ձևաչափով, որտեղ պետք է նշված լինեն տարվա ընթացքում իր ստացած եկամուտները տարբեր աղբյուրներից։ Ըստ հայտարարատու անձանց խմբերի գործընթացը կիրականացվի 3 փուլով։ Այն կսկսվի 2023-ից եւ աստիճանական կարգով կավարտվի մինչեւ 2025 թվականը։ Հայտարարագիր ներկայացնելու առաջին խմբում են պետական պաշտոններ զբաղեցնող անձինք, 20 միլիոն դրամ կամ ավելի փոխառություն ստացած քաղաքացիները եւ նրանք, ովքեր արտերկրից ամսական 1 միլիոն դրամից ավելի եկամուտ են ստանում։ Առաջին տարին լինելու է պիլոտային։ Նախագծի վերաբերյալ ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը մի քանի անգամ քննարկումներ իրականացրել է։ Հանձնաժողովի փոխնախագահ Բաբկե Ընթունյանի նախաձեռնությամբ տեղի ունեցել ընդլայնված քննարկում, այս անգամ արդեն փորձագիտական հանրույթի մասնակցությամբ։ Մանրամասն ներկայացվել է հայտարարագրման գործընթացը, ինչպես եւ ինչ եղանակով է դա արվելու եւ որ կառույցն է ստանձնելու հայտարարագրման գործառույթը։ Հարկային մարմինը ինքնաշխատ եղանակով քաղաքացիների եկամուտների մեծ մասը արդեն իսկ լրացրած է լինելու եւ քաղաքացիների մեծամասնության դեպքում ընդհանրապես հարկ է լինելու մտնել համապատասխան գաղտնաբառով, ստուգել արդյոք ամեն ինչ ճիշտ է լրացրած, եթե ավելացնելու բանկ ավելացնել կամ փոխել ու դա ներկայացնել արդեն հարկային մարմին։ Պապկեն Թունյանը փաստում է, որ ներդրվող համակարգը պետք է լինի բազա, որի վրա հիմնվելով պետությունը կկարողանա հստակ ճանաչել իր քաղաքացիներին, ինչը թույլ կտա իրականացնելու առավել հասարակական սոցիալական քաղաքականություն։ Մշակվել են նաև մոտիվացիոն դրույթներ, բացի եկամուտներից կլինեն ծախսային ուղղություններ։ Օրինակ, առողջապահության գծով կամ կրթության գծով կամ բնակարանային ապահովման գծով, որոնց դեպքում եթե քաղաքացին հիմնավորված ծախսեր ցույց տա, ինքը հետ կստանա իր վճարած հարկերի մի որոշակի մասը։ Այսինքն սպիտակ դաշտում աշխատող քաղաքացին հայտարարել լրացնելով մի բան էլ շահած է դուրս գալու, ոչ թե լրացուցիչ հարկերը վճարել։ Պապկեն Թունյանի դիտարկմամբ նախագծի վերաբերյալ փորձագիտական հանրույթի հետ կա լիակատար կոնսենսուս։ Կարծիքները տարբերվում են գործիքակազմերի կիրառման մասով, ինչն ըստ պատգամավորի նորմալ է։ Թունյանը վստահ է, քննարկումների արդյունքում կուրվագծվեն ամբողջական ընդունելի մեխանիզմներ։ Դրանով պայմանավորված հանձնաժողովը առաջիկայում նախատեսում է անցկացնել նաև խորհրդարանական լսումներ, որից հետո փաստաթուղթն առաջին ընթերցմամբ կքննարկվի հանձնաժողովի դեկտեմբերի 5-ին կայանալիք հերթական նիստում։ Հայաստան ժամանած Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության հարավային Կովկասի հարցերի պատասխանատու Նիկոլա Կարգեսը խորհրդարանում մի շարք հանդիպումներ է ունեցել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի եւ խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանի հետ հանդիպմանը քննարկվել է Հայաստանի ժողովրդավարական զարգացման օրակարգը։ Կարևորվել է խորհրդարանի ու խորհրդարանական աշխատանքների դերը ժողովրդավարության ամրապնդման եւ զարգացման գործում։ Որպես խորհրդարանական մեծամասնություն պատգամավորները վերահաստատել են հանձնառությունը Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների շարունակականության եւ խորհրդարանի դերի բարձրացման հարցում։ Հայաստանի եւ Ֆրանսիայի ժողովուրդների հարաբերությունները հիմնված են դարավոր բարեկամության եւ պատմամշակութային սերտ կապերի վրա։ Առանձնահատուկ է Ֆրանսիայի դերը Հայաստանի համար։ Այդ երկիրը դժվարին ժամանակահատվածում մշտապես եղել է հայ ժողովրդի կողքին, ասել է Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը։ Կողմերը քննարկել են տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակը։ Հայ խորհրդանականները կարևորել են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հաստատումը։ Այս համատեքստում Սերյան Օհանյանը կարևորել է ՀՀԿ Միսկի խմբի գործունեության վերականգնումը։ Մտքեր են փոխանակվել միջազգային դիտորդական առաքելությունների իրականացման գործընթացի վերաբերյալ։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանի հետ էլ քննարկվել են տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Պատգամավորը բարձրաձայնել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող բանակցային գործընթացի վերաբերյալ խմբակցության դիրքորոշումը։ Խմբակցության ղեկավարը կարևորել է հայ-ադրբեջանական բանակցային գործընթացի եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման դիվերսիֆիկացման անհնարինությունը։
Հայաստան Ֆրանսիա բարեկամական խմբի ղեկավար Վլադիմիր Վարդանյանը հյուրին ներկայացրել է մեր երկրի դատաիրավական հակակոռուպցիոն ընտրական օրենսդրության առնչվող բարեփոխումները։ Անդրադարձ է եղել սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի աշխատանքին։ Ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովը նախաձեռնել էր աշխատանքային քննարկում, որի առանցքում կեղծ տեղերի շրջանառություններ։ Խնդիրը Հայաստանում առկա է և դրա լուծման համար անհրաժեշտ են համապատասխան օրենսդրական լուծումներ, նշում է հանձնաժողովի նախագահը։ Նարեկ Զեյնալյանին այս քննարկման համար դիմել են բժշկական 3 տարբեր կազմակերպություններ։ Կեղծ տեղերին զուգահեռ բարձրացվել են խնդրահարույց մի շարք հարցեր։ Բարձրացված հարցերը օբյեկտիվ էին, որովհետև իրականում այո կա այդպիսի խնդիր, եւ կեղծ տեղեր կան Հայաստանի Հանրապետության շրջանառում են, եւ կասկածելի որակով տեղեր կան, օրիգինալ տեղեր, որոնց պահպանման եւ տեղափոխման պայմանները պատշաճ չի պահպանվում, եւ ներկրողների կողմից, վաճառողների կողմից եւ պատշաճ նաեւ վերահսկողությունը բավարար մակարդակի վրա չէ։ Կեղծ տեղերից շուկան ազատելու համար Զեյնալյանը փաստում է, որ պետք է վերանայվեն զուգահեռ ներմուծման կանոնակարգումները։ Ըստ պատգամավորի, օրենսդրությունն այդ առումով պատշաճ մակարդակի վրա չէ։ Կեղծ տեղերը Հայաստան թափանցում են անհատների միջոցով, ըստ մեր երկրի օրենսդրության, թույլատրված է անձնական օգտագործման համար սեփական ուղեբեռով Հայաստան բերել չգրանցված տեղերի որոշակի չափաբաժին, 10 անվանում յուրաքանչյուրից 3-ական տուփ։ Հաջորդ բացը փոստային առաքումների շղթայում է։ Պատգամավորը փաստում է, սրանք էլ հենց դառնում են կեղծ տեղերի շրջանառման միջոցներ։ Այս ուղիները չեն վերահսկվում։ Ըստ էության որոշակի ձևակերպումներ ունենք, խոսքը վերաբերում է զուգահեռ ներմուծմանը, զուգահեռ ներմուծումը ավելի խիստ կանոնակարգելու, այսինքն զուգահեռ ներմուծումը թույլ տալ իրականացնել այն ներկրողներից, որոնք ունեն արտադրողի թույլատվությունը, որտեղ յուրաքանչյուր արտադրող փաստաթուղթ է տրամադրում վաճառողին, մեծածախ վաճառողին, որ դա այո իր արտադրանքն է եւ ինքը այսպես ասած պատասխանատու է իր արտադրանքի համար։ Վերջին 1 տարվա ընթացքում հայտնաբերվել է 2 անուն կեղծ դեղ։ Քաղցկեղի բուժման համար պրեպարատներ են, ասեմ ավելին, լաբորատոր փորձականության է ուղարկվել այս դեղը արտերկիր եւ պարզվել է, որ ընդհանրապես այլ դեղորայք է մեջը եւ նույնպես հակակաղցկեղային, բայց շատ ավելի էժան դեղորայք է։ Նարեկ Զեյնալյանը վստահ է, որ անհրաժեշտ օրենսդրական գործիքակազմերով հնարավոր է վերահսկել դեղերի շուկան։ Խորհրդարանական 3 խմբակցությունների ներկայացուցիչներն ազգային ժողովում հյուրընկալել են Հայաստանում Կանադայի արտակարգ և լիազոր դեսպանին։ Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Արթուր Խաչատրյանը կարևորել է երկկողմ հարաբերությունների զարգացումը, նշելով, որ այս տարի լրանում է Հայաստանի և Կանադայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Պատգամավորի հյուրին ներկայացրել է ադրբեջանական ագրեսիայի մանրամասներն ու դրա հետևանքները։ Նա մտահոգություն է հայտնել 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային արժեքների պահպանման առնչությամբ։ Մեր պայքարը գոյութաբանական է, մենք չենք կարող նոր ցեղասպանության ենթարկվել, ասել է Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանն ու Թուրքիայի եւ Ադրբեջանի ցավալապաշտական նկարտումները բնութագրել որպես ավտորիտարիզմի հարցակում Հայաստանի ժողովրդավարության դեմ։ Պատգամավորը բարձր է գնահատել այն փաստը, որ 44-օրյա պատերազմի առաջին օրերից Կանադան ակտիվորեն փորձում էր ջանքեր գործադրել կրակի դադարեցման համար։ Այս համատեքստում Գևորգ Պապոյանը կարևորել է Կանադայի կառավարության կանադական սպառազինությունների մատակարարումը Թուրքիա դադարեցնելու որոշումը։ Դեսպան Էլիսոն Մարի Լքլերն ընդգծել է, որ եւ 44-օրյա պատերազմի եւ սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքներն իրենց ուշադրության կենտրոնում են։ Աշխարհաքաղաքական առումով Հայաստանի առջև նոր դռներ են բացվել եւ մենք պետք է կարողանանք Հայաստանի եւ Արցախի պետական շահն առաջ տանել, ասել է Մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը Երևանի պետական համալսարանի մագիստրանտների հետ հանդիպմանը։ Առանձնահատուկ անդրադարձ է եղել Արցախյան հիմնախնդրին եւ Արցախահայության առջև ծառացած մարտահրավերներին։ Թագուհի Թովմասյանը միջազգային ագետներին խորհուրդ է տվել լինել ակտիվ եւ պահանջատեր, ընդ որում ոչ միայն Հայաստանի իշխանություններից, այլ հական խողովակներով կազմակերպությունների միջոցով մշտապես բարձրաձայնել Հայաստանի եւ Արցախի համար կարևորագույն հարցերը։
Անձեռն մխելի կապիտալով հիմնադրամների մասին օրենքի նախագիծը քննարկվել է աշխատանքային ընթացակարգով։ Օրենսդրական առաջարկը ներկայացրել են քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներ Սիսակ Գաբրելյանն ու Գևորգ Պապոյանը։ Առաջարկվող կարգավորման ընդունման դեպքում ՊՕԱԿ-ները, ինչպես նաև բուհերը, կկարողանան ստեղծել հիմնադրամներ, որոնց էլ նվիրատու բարեգործներն անհատույց կկարողանան տրամադրել գումարներ իրականացնելու որոշակի նպատակային գործունեություն։ Առաջարկվում է նման հիմնադրամներին ազատել շահութահարկի վճարումից։ Ակնկալվում է, որ հիմնադրամները ստեղծումը որոշակիորենք ապահովի բուհերի ֆինանսական կայունությունը։ Քննարկման մասնակիցները հիմնականում ընդունելի են համարել օրենսդրական նախաձեռնության գաղափարը, ներկայացրել նաև որոշակի մտահոգություններ։ Գրավոր առաջարկներն ու դիտողությունները կքննարկվեն եւ ընդունելի լինելու պարագայում կներառվեն նախագծում, նշել է օրինագծի համահեղինակ Սիսակ Գաբրելյանը։ Հայաստանը, որպես ժողովրդավարական եւ հարուստ մշակութային արժեքներ կրող պետություն, առանձնահատուկ ուշադրության է արժանացել Գերմանիայի Սաքսոնիա-Անհալթ երկրամասում։ Հայաստան-Գերմանիա բարեկամական խմբի ղեկավար Վլադիմիր Վարդանյանի գլխավորած պատվիրակությունն այցի շրջանակում հանդիպել է երկրամասի խորհրդարանի Լանդթագի նախագահ Գուննար Շելենբերգերին։ Բազմավեկտոր հարաբերությունները զարգացնելու, խորացնելու եւ առավել գործնական հիմքերի վրա դնելու պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Մենք բավականին դինամիկ հարաբերություններ ենք փորձել հաստատել Գերմանիայի մեր գործ ընկերների հետ, ընդ որում չենք ուզում սահմանափակվենք համագործակցությամբ միայն դաշնային մակարդակով, որովհետև շատ դեպքերում Գերմանիայի սահմանադրական կառուցվածքային պիսին է, որ այն հարցերը, որոնք մեզ են հետաքրքրում, դրանք քննարկվում են կամ վերապահված են ավելի շուտ երկրամասերի կամ հողերի կամ լանդերի իրավասությանը։ Այս տեսանկյունից ինքն շատ կարևոր է այս հենց Սաքսոնիա-Անհալտ երկրամաս, որը բավական դինամիկ զարգացող ռեգիոններից մեկն է Գերմանիայի, և անհրաժեշտ է նաև խորհրդարանական փոխ համագործակցություն հաստատել մեր գործընկերների հետ Լանդթագի մակարդակով։ Մագդեբուրգում տեղի է ունեցել Հայաստանի օր խորագրով եզակի միջոցառում։ Վլադիմիր Վարդանյանն արժևորել է Սաքսոնիա-Անհալթի հետ հարաբերությունների խորացումը, հիմքում ունենալով պատմական, մշակութային և տնտեսական կապերի ամրապնդման կարևորությունը։ Միջոցառումն ուղեկցվել է Հայաստանի պետական կամերային նվագախմբի երաժշտական կատարումներով։ Նոյեմբերի 18-ից 21-ը Մադրիդում կայացել է ՆԱՏՕ-ի խորհրդանական վեհաժողովի 68-րդ նստաշրջանը։ Աշտանային նիստերին ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Անդրանիկ Քոչարյանի գլխավորությամբ մասնակցել են պատգամավորներ Վահագն Ալեքսանյանն ու Աննա Գրիգորյանը։ Նստաշրջանն, ինչպես միշտ, ընթացել է հագեցած օրակարգով՝ ռուս-ուկրաինական հակամարտությունից մինչև ժողովրդավարություն ու Կովկասյան տարածաշրջանի անվտանգություն։ Տարին երկու անգամ լայն քննարկումների շրջանակներում տեղեկացված ենք լինում, ինչ տրամաբանությամբ են գործում հյուսիսատլանտյան երկրները իրենց ռազմական նպատակների, աշխարհում տիրող իրավիճակների, իրենց պատկերացումների, քաղաքական օրակարգերի մեջ ներգրավվածության և այդ օրակարգերի մեջ նաև իրենց անելիքների մասին։ Նիստի ընթացքում ամրագրվել է նաև Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինայի այցը տարածաշրջան։ Կոլոմինի հետ մենք քննարկել ենք իր այցի շրջանակներում ինչ հարցերի վրա պետք է կենտրոնանանք, ինչ ծրագրեր կարող են ծնվել, և դա ինչպես պետք է նպաստի մեր ուժային համակարգի զարգացման հարցում։ Այցի շրջանակում հայկական պատվիրակությունն այլ երկրների պատվիրակների հետ թակավորական պալատում մասնակցել է ընդունելությանը։ Հայ խորհրդարանականները Մադրիդում մասնակցել են նաև տնտեսական, քաղաքական, տեղեկատվական, պաշտպանության և անվտանգային հարցերով ու այլ հանձնաժողովների նիստերի։ Անցնող շաբաթ Վարշավայում կայացել է ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը։ Կառույցում մեր երկրի պատվիրակներն ակտիվ մասնակցել են նիստերի աշխատանքներին։ Չնայած քննարկումների առանցքում եղել է Ուկրաինայում տիրող իրավիճակը, այդուհանդերձ խորհրդարանականները միջազգային այդ հարթակը ևս օգտագործել են հայկական օրակարգը բարձրաձայնելու համար։ Պատվիրակության ղեկավար Էդուարդ Աղաջանյանը խոսել է Հայաստան ինքնիշխան տարածք Ադրբեջանի սողացող ներխուժման և նման բացահայտ գործողությունների համար այդ պետության ծավալապաշտական կեղծ օրակարգի մասին։ Կնախնդրի օգտագործել այս հարթակը Ադրբեջանի պատվիրակության հետ կառուցողական երկխոսության մեջ մտնելու համար, բայց ցավոք, նրանք դեռ անկեղծորեն չեն կիսում մեր խաղաղության օրակարգը։ Պատգամավոր Լիլիթ Գալստյանը միջազգային հարթակում ևս մեկ անգամ վերահաստատել է Արցախի ինքնորոշման իրավունքն անհերքելի է։ Իմ ելույթի առանցքում ըստ էության եղել է Լեռնային Ղարաբաղի կարգավորման խնդիրը, բայց կարգավիճակի առանցքի շուրջ և ինքնորոշման իրավունքը իբրև այսպես ցեղասպանությունից փրկվելու և Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքները պաշտպանելու միակ հնարավոր տարբերակ։
Լիլիթ Գալստյանը համոզված է Ադրբեջանը որպես ագրեսոր, երկիր պետք է կանգնի միջազգային դատարանի առջև։ ԵԱՀԿ-ն եւ բոլոր եվրոպական կառույցները պետք է հրաժարվեն քաղաքական ստանդարտների քաղաքականությունից եւ անցնեն Ադրբեջանի դատապարտումին իբրև ագրեսոր երկրի պատերազմական հանցագործ, որը պատերազմի ընթացքում թե քիմիական զենքերը օգտագործել, մարդու իրավունքների ոտնահարումներ, մշակութային ժառանգության նկատմամբ վանդալիզմի եւ ոչնչացման քաղաքականություն եւ ըստ էության չի կատարել նաեւ երակոմ հայտարարության մի շարք նախապայմաններ։ Պատգամավոր Սարգիս Խանդանյանն անդրադարձել է Ադրբեջանի նախագահի վերջերս արված հայտարարություններին եւ Հայաստանի հասցեին հնչեցրած սպառնալիքներին։ ԵԱՀԿ-ն որպես կազմակերպություն եւ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը պետք է շատ հստակ գնահատական տա այս սպառնալիքներին, քանի որ ԵԱՀԿ-ի հիմնարար փաստաթուղթը Հելսինկյան եզրափակիչ ակտը հստակ սահմանում է, որ ուժի կիրառումը կամ դրա սպառնալիքը անթույլատրելի է անդամ պետությունների կողմից միմյանց նկատմամբ։ Ազգային ժողովի պատվիրակները բարձրաձայնել են նաև հայ զինծառայողների նկատմամբ անմարդկային վերաբերմունքի մասին։ Ֆրանսիացի պատգամավոր Վալերի Դիբուայեն ելույթ ունեցավ եւ կոչ արեց, որպեսզի Ադրբեջանը վերադարձնի հայ ռազմագերիներին, ինչպես նաեւ խոսեց Եվրամիության քաղաքացիական միսիայի մասին եւ կոչ արեց նաեւ ԵԱՀԿ-ին, որպեսզի համապատասխան քայլեր ձեռնարկի խաղաղության եւ հրադադարի ռեժիմի պահպանման ուղղությամբ։ Պատվիրակության անդամներ Մարիա Կարապետյանն ու Ռուբսիմե Գրիգորյանը եւս մանրամասներ են ներկայացրել ադրբեջանական ագրեսիվ գործողությունների տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման վերաբերյալ։ Բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակումը պետք է տեղի ունենա հակամարտությունը դադարեցնելու եւ համագործակցություն սկսելու եւ ոչ թե մեկուսացման ոգով։ Մեր պատասխանը ագրեսիային պետք է լինի շատ կոնկրետ։ Ժողովրդավար պետությունները պետք է աջակցեն ժողովրդավար պետություններին։ Պատգամավորները կարևորել են Կովկասյան տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատման ուղված գործուն քայլերը։ Սիրելի հայրենակիցներ, 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակում հատկապես ուժերի բալանսի փոփոխության պատճառով շարունակում են ճնշումները պարտադրանքի լեզվով խոսելը Հայաստանի Հանրապետության և հատկապես նրա իշխանությունների հետ։ Այդպիսի դրսևորումներից է նաև ուղիղ 2 տարի հետո, այսինքն 2022 թվականի նոյեմբերի 9-ին Ադրբեջանի խորհրդարանի հայտարարությունը։ Նրանք այդ հայտարարությամբ փորձում են նենգափոխել ամբողջությամբ Ղարաբաղյան հակամարտության պատմությունը, իրենց կողմից դրսևորված ագրեսիոն գործողությունները, հատկապես եւ առաջի պատերազմի եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմի եւ նաեւ վերջին պատերազմից հետո կատարած բոլոր տիպի մարդասիրական խախտումները եւ նաեւ ճնշումներ գործադրելով փորձել հասնել հաջողությունների։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը այս իրավիճակում իրավունք չունի չպատասխանել Ադրբեջանի խորհրդարանի այդ հայտարարությանը։ 2022 թվականի դեկտեմբերի 2-ին մենք նախաձեռնել ենք ազգային ժողովի արտահերթ նիստ, որի ընթացքում նախապատրաստել հայտարարություն, որում նշված են այն բոլոր կարմիր գծերը, որ անհրաժեշտ են եւ հայ ժողովրդին եւ նաեւ Արցախին։ Այդ հայտարարությամբ մենք նշում ենք հատկապես Արցախի ինքնորոշման գաղափարը, իրիս պատմական տարածքում ապրելու եւ արարելու իրավունքը եւ նաեւ այն բոլոր անվտանգային խնդիրները, որոնք որ անհրաժեշտ են Արցախին, նշում ենք այն բոլոր կարմիր գծերը, որոնք անհրաժեշտ են հայ-ադրբեջանական հարաբերությունների ձևավորման մեջ, հատկապես մարդասիրական բոլոր նորմերի կատարման, Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի զորքերի դուրս բերման եւ ինչպես նաեւ այն պարտավորվածությունների, որ ինքը պետք է կատարի հատկապես գերիների վերադարձի առումով։ Ես գտնում եմ, որ այդ հայտարարությունը չափազանց կարևոր հայտարարություն է, որը որ պետք է միանշանակ դրսևորի հայ ժողովրդի, Հայաստանի եւ Արցախի տեսակետը, բոլոր այդ կարմիր գծերը նշելու եւ մեր հարաբերությունների մեջ միակողմանի պարտադրանքի տակ չգտնվելու, այլ նաև Հայաստանի շահերը լիարժեք պաշտպանելու համար։ Շնորհակալություն։
Սիրելի հայրենակիցներ, ինչպես եւ սովորաբար վերջին օրերին էլ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության մշտական հանձնաժողովը աշխատել է ծանրաբեռնված ռեժիմով։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 եւ 2026 թվականների ծրագրով զինվորական ծառայության անցնելու գրավչությունն ու շահագրգռվածությունը բարձրացնելու, արեստավար զինվորական ծառայության համար նախադրյալներ ստեղծելու անհրաժեշտությամբ պայմանավորված փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում։ Ընդունված օրենքներով շարքային կազմի պարտադիր ծառայության փոխարեն ներդրվել է շարքային եւ սպայական կազմերի ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության անցման, ինչպես նաեւ պայմանագրային զինծառայողների աշխատավարձերի բարձրացման նոր համակարգեր։ Այս նախագծերով շրջադարձային փոփոխություններ են իրականացվել զինվորական ծառայության բնագավառում, հիմքեր են ստեղծվել տեսանելի ապագայում պրոֆեսիոնալ զինված ուժեր ունենալու համար։ Նոյեմբերի 24-ին քննարկվել են ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին եւ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքների նախագծերը, որոնցով նախ եւ առաջ վերանայվել է ազգային անվտանգության մարմիններում ծառայության սահմանային տարիքի շեմը։ Մինչև փոխգնդապետի կոչում ունեցող ենթասպայական եւ սպայական կազմի համար 50 տարիքային շեմն ընդունված օրենքով դարձել է 52, իսկ գնդապետի համար 55 տարիքային շեմը բարձրացվել է մինչև 57։ Հիշյալ նախագծով ազգային անվտանգության մարմիններում առավել հստակ են դարձել պաշտոնի նշանակվելու եւ ազատվելու հարաբերությունները։ Հաշվի առնելով ազգային անվտանգության մարմիններում պրոֆեսիոնալ կադրային համալրվածության կարեւորությունը, բացի այդ, նշված օրենքի ընդունմամբ օրենքի դրույթները համապատասխանեցվել են Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված կարգավորումներին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության մշտական հանձնաժողովը օրենսդրական գործունեությունից բացի նախաձեռնել է մի շարք միջոցառումներ։ Այսպես, կազմակերպվել եւ իրականացվել է 44-օրյա պատերազմի հետևանքով ծանր վիրավորումներ ստացած զինծառայողներին Երուսաղեմ մեկնելու միջոցառումը։ Ռազմաճյուղաբերական կոմիտեում կազմակերպվել է քննարկում ռազմաճյուղաբերության հետ առնչություն ունեցող մասնավոր կազմակերպությունների ներկայացուցիչների եւ գիտնականների մասնակցությամբ։ Հանձնաժողովի անդամները Մադրիդում մասնակցել են ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի աշխատանքներին։ Այս պահի դրությամբ են հանձնաժողովում քննարկվում են կարևորագույն նախագծեր եւ պլանավորվում նոր միջոցառումներ։ Շնորհակալություն։